Ինքը դեմ է այս նկարահանումներին, Ամանչայում ենք, փորձելու ենք մեր բզբզալիքները, ծանր միս, բան, հոգնեցինք, ժողովուրդ, թեթև ա պետք սնվել։ Իհարկե հումուս, փորձել եք իշլիով հումուսը, սենց եք անում, տեղ չկար նկարվելու, խոհանոց եմ մտել, խոհանոցում ինձ մեղմ ասած չեն սիրում հիմա։ Շնորհակալություն, ոչինչ որ շատ ուտեմ սրանից, համով էր։ Ձուկիկները ինձ աչքով են տալիս, հայկական, աղի դրած, մեղմ, Սևանի համն էլ մեջն ա, հայկական լավաշով, սենդվիչ անի, ընտիր ա, գինի կսազեր, բայց մենք խմենք ինչ պակաս գինի ա, որ կարմիր կոմպոտ։ Առանց հացի բզբզալ չի լինում, չէ՞։ Ու առանց պանիր չի լինի, չէ՞։ Ախ, ես ոնց եմ սիրում մեր հայկական խոհանոցը։ Պարզ հանճարեղություն։ Կյանքիս իմաստը եկավ ռեժան հաց պանրով։ Պերֆեկտո։ Ուզում եք արեք։ Լիլիթն ա, սուշեֆ, ինքը դեմ ա այս նկարահանումներին, շուտ ուտեմ գնամ, շեֆը որ եկավ լարելու է։ Զեյթունները հումուս կարտոֆիլի, խյուսով ու պոպոքով։ Խոհարարների սարքած միսիկները։ Վերջին ծարավ եք խմացնելու այսօր։ Դավայ, լուբոյ, խյուս մարոն։ Որ ասում եք վերջը խմցնելու եք։ Չորահացն ա սխտորով, բժական բզբզալի։ Վրեն դնում ենք էրոնց սարքած սալը, զգացիք, ղաուրմայի սոխից ենք գողանում, կծում եմ։ Ընտիր։ Սաղ տեղ ենք ղաուրմայի։ Այս յուղը ուտելուց հետո ինչքան ուզում եք խմեք։ Սոված մնացինք։ Թիթիզ բաներ էլ ունենք։ Ժողովուրդ, փխալին ալանի էր, սպանախով, գազարով, շեֆը եկավ, թռանք բազուկով։ Ձեր սիրելի Բադրջանի ռոլ ամենաբարձր վաճառքն են ունել։ Իրան կարելի է համադրել համոց մածունի հետ։ Համեցեք Կամանչա վայելելու պապական հայկական բզբզալիքները։